Վանաձորյան օրերն ամփոփում է մարզկենտրոնի անցնող շաբաթը։ Բարև ձեզ։ Վանաձորում մեկնարկել է ամառային զորակոչը։ Հայոց բանակ մեկնող նորակոչիկներին ճանապարհելու են գնացել և երկրի սահմաններին խաղաղություն, իսկ տղաներին բարի վերադարձ մաղթել ծնողներ, հարազատներ ու ընկերներ։ Արարողությանը մասնակցել ու նորակոչիկներին նվերներ են հանձնել իշխանությունների ներկայացուցիչներ։ Օգնյալ դեր մեր Իսուս Քրիստոս ամեն, հայր մեր, որ եկինս ես, սուբ եղեցի անունքո, եկեցի արքայություն քո, եղեցին գամքո, որբես եկինս ցերեգրին, սաց մեր հանապասլոր, դու մեզ այսօր, եթողում ես պարդիս մել, որբես եմ մեկ թողում մերոց պարդաբանանց, եմ մի դանիզ մեզ իպործություն, այլ թրգյազ մեզի չարեն, զիքոյ արքայություն, եզորություն և պարդ, Habidians, amen. Ուղերը ստեղնա տրամատությունը մարտական, գնում ենք այն մտադրության, որ գալու ենք հաստենք մեր հարազատներին, մեր պոստերը ամուս պետք ապահենք, ամենալավն ու բարին բոլորս։ Բարեհոգեբանական, հայրենասիրական վիճակը շատ բարձր, կոնկրետ այսօրվա բանակ գնացողների մասն եմ ասում։ Շատ ուրախ եմ, շատ լավ տրամադրությունով գնում են։ Ցանկանում եմ խաղաղությունը պահպանվի, դուք եք դրա երաշխավորը, դուք եք այն զինվորները լինելու, որ ձեր ծնողները, ձեր հարազատներն ու մեր հայ ժողովուրդը հանգիստ քնեն։ Հուզված եմ, բայց շատ հպարտ եմ, որ իմ տղան պետք է ծառայի հայոց բանակում։ Պետք լի ես էլ կծառայեմ։ Ծառայեն, սաղ սլամատ Յետգան։ Զգացողություններից է նա, որ պետք լավ ծառայի հայրենիքին, իր պարտքը կատարի, մենակ աշխարհի խաղաղություն լինի, բարի վերադարձ լինի իրանց բոլորին, բոլորին։ Աշխարհին խաղաղություն, զինվորներին հաջողություն, առողջություն, բարով խերով կան հասնեն իրա ծնողներին։ Շատ հպարտ եմ, որ այդպիսի լավ խելացի երեխա ունեմ, հիմա էլ ուղարկում եմ ծառայության։ Առողջություն, սահմաններում խաղաղություն, ամենակարևորը, ինչպես ուղարկում ենք, այնպես էլ վերադառնում։ Հայաստան աշխարհ կոպատվի համար, ես պիտի ծառայեմ, ես այդ տղա եմ, հողը սուրբ է քո, դերոշիտ ներքո, այն պիտի պաշտպանեմ ու փառաբանեմ, հայ եմ ես ու վստահ եմ ձեզ, ծառայում հայ բանակում, սարքային հարությունյան բանակում հայկական, կարևորը զինվորն է հայոց, ծառայեմ հայրենիքին, որ կոպվի իմ հոգին, Հայաստանս ու ես մի ամրոց։ Ավարտին է մոտեցել զբաղվածության տարածքային կենտրոնի և Վանաձորի քաղաքապետարանի համատեղ ծրագիրը, որը սեզոնային զբաղվածության միջոցով ոչ միայն քաղաքացիների աշխատանքի ապահովել, այլ նաև բարեկարգել է քաղաքի 6 խաղահրապարակ։ Մշտադիտարկման արդյունքների մասին առաջարկվող տեսանյութում։ Աշխատաշուկայում անմրցունակ 7 քաղաքացի Վանաձորի զբաղվածության տարածքային կենտրոնի և Վանաձորի քաղաքապետարանի համատեղ խաղահրապարակների բարեկարգում վարձատրվող հասարակական աշխատանք ծրագրի շրջանակներում ապահովվեց սեզոնային մինչև 3 ամիս աշխատանքով։ Ծրագրի ընդհանուր արժեքը կազմում էր 1 միլիոն 500.000 դրամ։ Ուրեմն ծրագրի վարձատրությունը կատարվում է աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության կողմից պետական բյուջեի մինչ ֆինանսական միջոցների հաշվին, և մեկ օրվա աշխատանքային օրվա արժեքը կազմում է 5000 դրամ ներառյալ հարկերը։ Վանաձոր համայնքի կողմից տրամադրվեց 930000 դրամ նյութերի գնման համար և 360000 դրամ տրամադրվեց ավելվածքի, խոտերի, տարածքների մաքրումից առաջացած թափոնների տեղափոխման համար։ Խոսելով ծրագրի նպատակների մասին զբաղվածության կենտրոնի տնօրեն Արա Առաքելյանը, նշեց ոչ միայն մասնագիտական որակավորում չունեցող քաղաքացիների զբաղվածության հարցի լուծումը, այլ նաև սոցիալական ենթակառուցվածքների ոլորտի օբյեկտների նորոգումն ու բարեկարգումը։ Իսկ ծրագրի արդյունավետության մասին հանձնաժողովի անդամները միայն դրական արտահայտվեցին։ Աշխատանքները տևած 2 ամիս և արդեն ավարտվել են, հունիսի 30-ին ավարտվեցին։
Նա ասեմ, որ բավականին լավ է իրականացվել։ Ես պարբերաբար այդ խմբի աշխատանքների ընթացքում եկել նայել եմ։ Հիմա կարելի ասել գոհ եմ։ Մեծ թերություններ չկա աշխատանքի մեջ, դե բոլոր դեպքերում խաղարապատները հին են, արդեն բավական երկար տարիներ շահագործված եւ ընդհանրապես մենք թարմացման գործեր ենք արել, բայց ելի շատ հաջողված ծրագիր է իհարկե։ Ասեմ, որ ծրագիրը շատ արդյունավետ էր եւ մինչ այս այն խաղարապարակները բարեկարգվեց, որոնք որ նույն ծրագրով կառուցվել էին շուրջ 11-12 տարի առաջ, եւ հատկանշական է, որ երեխաները եւ ազգաբնակությունը, թաղային երեխաներն ու քաղաքացիները մեր շատ լավ ընդունեցին եւ իրենց օգնությունը նույնպես կար ծրագրում։ 6-7 հոգի որ աշխատել են, իրանք այդ պահին զգացել են, որ իրանք արդեն որ կարգին կեսակերպով են ապրում, որովհետեւ մարդը այդ աշխատանք չունի, նա ուրիշ ձեւի անում կյանքին, բացի այն, որ ասենք խաղարապրակները վերանորոգվեցին, այդ մարդիկ էլ որոշ ժամանակ աշխատանք ունեցան ու կյանքի նկատմամբ դրական դրամադրվեցին, դա ինձ համար շատ կարևոր բան է։ Իսկ երեխաները եթե ուրախ են, ես իրանց հետ համաձայն ուրախ եմ եւ իրանց հետ գնդակեմ, իրանց խոսքով ասում տշրում, եւ շատ լավ եմ զգում ինձ։ Դրական արտահայտվելու ձայն հանձնաժողովի անդամները զրուցեցին համատիրությունների ղեկավարների ու բարեկարգված խաղահարապարակներում խաղացող երեխաների հետ, նաև խաղի մտան նրանց հետ։ Վերջիններս գոհունակություն հայտնեցին կատարված աշխատանքների համար, նաև բարձրաձայնեցին իրենց խնդրանքի մասին։ Բայց որ միակնդակ տակ խաղանք, ես աղջիկի գնդակն էլի։ Ոչ, ընկեր Մարտիրոսյան, միակնդակ անպայման նվիրում ես երեխան։ Տվել եք, տղերանց եք ապան։ Տղերանց այսօր ես տալի, այսօր գնդակա։ Երեխի գնդակ չէ։ Ինկեր Մարտիրոսյանը ձեր համատիրության նախագահ, ինքը կնվիրի։ Գնդակը կդրամադրի համատիրության նախագահը, իսկ վոլեյբոլի ցանցը խոստացավ դրամադրել Գրիշա Պարավյանը։ Խոսելով մարզում սոցիալ-նախարարության կողմից 1.5 միլիոն դրամ բյուջեով իրականացվող զբաղվածության աջակցության եւ սեզոնային զբաղվածության երկուական ծրագրերի մասին զբաղվածության աջակցության մարզային խորհրդի քարտուղար Վալերի Ջաղինյանը նշեց հաջորդ փուլի անելիքները։ Երկու ծրագրեր արդեն, ուրեմն մեկը մեծ բառնի մայիս ամսին, մայիսի 7-ին արդեն ծրագիրն ավարտվեց, այդ ծրագիրը արդեն ավարտական ակտնել է, արդեն հաստատվել։ Այսօր ուրեմն մենք ամփոփում ենք Վանաձորի 6 խաղահարապարակների ծրագիրը, եւ ուրեմն մեր նախորդ նիստում 5-րդ նիստում այս տարվա մենք հաստատեցինք Յարգարի եւ Փամբակի ուրեմն այդ գերեզմանատների ցանկապատման եւ բարեկարգման ուրեմն աշխատանքների վերաբերյալ ծրագիրը։ Պետք է ձգտենք, որ տեղի մարդկանց ներգրավենք, այսինքն Փամբակ համայնքի գյուղացիներին եւ աշխատանք կենտրոններին արդեն իսկ կազմված է ցուցակը եւ նրանք կներգրավեն, բայց Վանաձորի այս ծրագրում մասնակիցները իսկապես արդեն հմտացել են եւ մենք կաշխատենք նրանց այլ ծրագրերում ներգրավել, ավելի կայուն, ավելի հիմնական աշխատանքներ ներգրավել, որպեսզի նրանք հետագայում գործազուրկներ չունենան։ Հաջորդ տարվա համար մարզային հանձնաժողովի կողմից ֆինանսավորման է ներկայացվել մոտ 50 ծրագիր, իսկ թե դրանցից քանիսը կֆինանսավորվի, դեռևս պարզ չէ։ Հերմինե Եվրյան, Մհեր Թադևոսյան, Վանաձորյան օրեր։ Հունիսի 29-ը նշվում է որպես անհայտ կորածների հիշատակի օր, ավանդույթի համաձայն վերջիններիս հիշատակը հավերժացնող հուշաքարի մոտ այս տարի ևս հավաքվել են Արցախյան ազատամարտի մասնակիցներ, մարզային ու համայնքային իշխանությունների ներկայացուցիչներ։ Ցավը մերն է, մենք ենք կրելու այս ցավը, մենք ենք տեր կանգնելու մեր զինվորին, մենք ենք տեր կանգնելու նաև մեր անհատ կորած զինվորների ճակատագրին, որոնց նկատմամբ որոնումները երբեք չի կարելի դադարեցնել։ Զոհված ազատամարտիկների հիշատակը հավերժացնող Լոռու մարզկենտրոնի Խաչքարի մոտ հունիսի 29-ին հարգանքի դուրք մատուցվեց։ Խաչքարի մոտ հավաքվել էին մարզային ու քաղաքային իշխանությունների ներկայացուցիչներ, հոգևոր այրեր, անհայտ կորած զինվորների հարազատներ, վետերաններ, ազատամարտիկներ, մտավորականներ, ուսանողներ, դպրոցականներ։ Զոհված եւ հաշմանդամ դարձած ինձարայողների հարցերով զբաղվող մարզային հանձնաժողովի քարտուղար Վալերի Ջաղինյանը ներկայացրեց Լոռու մարզից 15 անհայտ կորածների անունները, որոնցից 9-ը Վանաձորից են։ Եղշացյան Վահե Վաղինակի ծնվել է 1975 թվականին, անհայտ կորել 93 թվականի հունիսի 16-ին։ Արթուր Հրաչիկի Խաչատրյան։ Արարողության ներկաները դեռ սպասում են իրենց հարազատներին, իսկ նրանց հավատը գոտեպնդելու սփոփանքի եւ ոգեկոչման խոսքերը հոգեվորականի շուրթերից այսօր առավել քան կարևոր էին։ Հավատացնում եմ ձեզ, որ դժվար է սփոփանքի եւ մխիթարանքի խոսքեր ասել անհայտ կորած ազատամարտիկների ծնողներին, որոնք միջև այսօրը ապրում են այն հույսով, որ վաղ թե ուշ նրանք տեղեկություններ կստանան իրենց հարազատների ճակատագրի մասին, ոչ մի կերպ չհամակերպելով այն մտքի հետ, որ իրենց զավակները չկա։
Եվ քանի դեռ անհայտ կորածներ ունենք հարազատների համար եւ առհասարակ բոլորիս համար պատերազմը ավարտված չէ։ Եվ նրանց անցած ճանապարհով մեզ այսօր եւս մեկ անգամ սթափեցնող միասին լինելու, միատեղ լինելու կոչ են անում, որ ասելով որ ամեն ժողովուրդ իր ժողովրդի անցած ճանապարհով պետք է գնա։ Ամեն ժողովուրդ պետք է հետևի իր նախնիների անցած ընթացքին եւ արժեվորի նրանցից փոխանց ստացած այդ մշակույթային եւ հոգեվոր ժառանգությունը։ Իշխանությունների կողմից ծաղկեպսակ եւ ներկաների կողմից ծաղիկներ խոնարհվեցին Խաչքար հուշարձանին, իսկ Վալերի Ջաղինյանը մարզպետ Արթուր Ալբանդյանի անունից դրամական օժանդակություն հանձնեց անհայտ կորած զինվորների հարազատներին։ Վանաձորում անցեկացվել Ստեփան Սարգսյանի անվան միջազգային մրցաշար, որին մասնակցել են ըմբիշներ աշխարհի 10 երկրներից։ Մրցաշարի ընթացքի ու հաղթողների մասին տեսանյութում։ Մի քանի տարվա դադարից հետո այս տարի Ստեփան Սարգսյանի անվան գավաթի մրցաշարը նորից կայացավ Վանաձորում։ Այն անցկացվեց Հայաստան մարզահամալիրում, որտեղ 10 պետության ավելի քան 130 ըմբիշ 8 քաշային կարգում փորձեց դառնալ լավագույնը և նվաճել ոսկե մեդալը։ Սանմեկյորդ մրցաշարի ներկային մրցաշարի հիմնադիր Ստեփան Սարգսյանը, Լոռու մարզպետ Արթուր Ալբանդյանը, Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարփինյանը, Հայաստանի ինքնավարտի փոխնախագահ Հրան Գենոքյանը, պաշտոնատար Այլանդզինգ, վաստակավոր մարզիչներ եւ հյուրեր տարբեր պետություններից։ Երեխաների մարզ, ասենք 26 բանա, ու ասենք նայելով, եթե ստեղ աշխարհի չեմպիոնա մասնակցում, օլիմպիական մասնակիցներ են, արդեն իրանք այդ փորձը նայելով փորձ են դերում։ Լորեցիներից համար հատկապես հպարտություն է, որովհետև Ստեփան Սարգսյանի նման մարզիկ ունենք եւ նա օրինակ է բոլոր տարիքի ըմբիշների համար։ Այնպես որ շատ կարևոր միջազգային մրցաշար է եւ այստեղ հանդես են գալիս նաեւ մեր լորեցի մարզիկները, մեր հայ մարզիկները, ովքեր իրենց ուժերն են չափում ուժեղագույն ըմբիշների հետ։ Այս մրցաշարը լավ հնարավորություն է, որպեսզի փորձեն սեփական ուժերը Ռիոյի օլիմպիական խաղերից առաջ, գլխավոր մրցավարի խոսքով, այս մրցաշարին մասնակցում են բոլոր պետությունների լավագույն եւ այն մարզիկները, ովքեր պետք է մասնակցեն 2016-ի օլիմպիական խաղերին։ Մենք պատրաստվում ենք օլիմպիական խաղերին, թե ինչ կլինի, ար գորգլ ցույց կտա, բայց շատ մեծ հույսեր ունենք։ Բոլորն էլ այստեղ բացի Ռուսաստանի առաջի համարներից, ովքեր որ չեն եկել, մնացածը իրանց հիմնական թիմերով հիմնական կազմով եկել են փորձելու իրանց մարզիկների, որովհետև նրանք պետք է մասնակցեն օլիմպիական խաղերին։ Տարեստարի այս միջոցառմանը միշտ էլ մասնակցել են լավագույն մարզիկներ, տիտուլավոր մարզիկներ, այս տարի նույնպես աշխարհի չեմպիոնները, օլիմպիական խաղերի մրցանակակիրներ Հայաստանի հավաքականից պետք է մասնակցեն 4 քաշային կարգերում, մենակ այս միջոցառմանը 4 մարզիկի չի մասնակցում Դավիթ Սաֆարյանը, որովհետև մի քիչ խնդիրներ կա։ Ինքը պատրաստվի Ռիո-դե-Ժանեյրո, մնացած 3-ը մասնակցում են։ Մրցաշարի առաջին օրը մրցակոլ դուրս եկան 57, 65, 74 եւ 97 կիլոգրամ քաշային կարգերի ըմբիշներ։ Համարպայքարի արդյունքում Հայաստանի հավաքականի անդամներ Գարիկ Բարսեղյանը եւ Գյորգի Կետոևը համապատասխանաբար 57 եւ 97 կիլոգրամ քաշային կարգերում դարձան մրցաշարի ոսկե մեդալակիրներ։ 65 եւ 74 կիլոգրամ քաշային կարգերում լավագույնի կոչմանն արժանացան Ալան Գոգայևը եւ Կախաբեր Խումբեշտին։ Երկրորդ օրը լավագույնի կոչման արժանանալու համար միմյանց դեմ պայքարեցին 61, 70, 86 եւ 125 կիլոգրամ քաշային կարգ ունեցող ըմբիշները։ Արդյունքում ոսկե մեդալներ նվաճեցին 61 եւ 70 կիլոգրամ քաշային կարգում Ռուսաստանի մարզիկները, իսկ 125 եւ 86 կիլոգրամ քաշային կարգերում Իրանի մարզիկները։ Մրցանակային տեղեր գրաված մարզիկները պարգևատրվեցին պատվոգրերով, մեդալներով, դրամական պարգևներով, իսկ առաջին տեղեր գրաված ըմբիշները ստացան նաեւ Ստեփան Սարգսյանի անվան գավաթը։ Ստեփան Սարգսյանի անվան 21-րդ մրցաշարում հայ ըմբիշները նվաճեցին 2 ոսկե, 2 արծաթե և 3 բրոնզե մեդալ։
Ինչ գործառույթներ է իրականացնում Վանաձորի քաղաքապետարանի ճարտարապետության և քաղաքաշինության բաժինը, ինչպիսի ծրագրեր են իրականացվում բաժնի կողմից միջազգային ընկերությունների հետ համագործակցության շրջանակներում և ինչպիսին են արդյունքները, թողարկման հաջորդ տեսանյութում։ Վանաձորի քաղաքապետարանի ճարտարապետության և քաղաքաշինության բաժնի հիմնական գործառույթը քաղաքապետի լիազորությունների իրագործումն է քաղաքաշինության ոլորտում։ Հիմնական խնդիրը քաղաքի գլխավոր հատակագծի անհրաժեշտությունն էր, որն արդեն 2 տարի է արդեն լուծված է։ Էլի խնդիր ունենք գլխավոր հատակագծի հետ, դա մանրամասն հատակագծման պատվերներն է, բայց ֆինանսների բացակայության պատճառով դա երկրորդ պլան է մղվել։ Այսօր ավելի կարևոր գործեր ունենք ֆինանսավորելու, եթե երբ հնարավորությունը կլինի, պատվերներն են կտանք 3 թաղամասի համար, ունենք մանրամասը հատակագծումը, ուրեմն մնացած թաղամասերի համար հնարավոր ֆինանսավորման դեպքում ուրեմն այդ գործառույթները կիրականացվեն։ Բաժինը նոտարական գրասենյակի հետ համատեղ իրականացնում է ունեցվածքը վերագրանցելու, չափերը ճշտելու, ժառանգությունը ճանաչելու, ընդունելու գործառույթներ։ Բաժնի պետի խոսքով մեծ թիվ են կազմում այն տնատիրությունները, որոնց տերերը մահացած են, ժառանգություն ձևակերպված չէ, իսկ ունեցվածքը, այսպես ասած, մնում է օդում։ Վերականգնում ենք մարդկանց ունեցվածքը, այդ ժառանգության ուրեմն իրավունքի վկայականի յուրաքանչյուրին իրենց փայաբաժինը հասցնում, ասեմ, որ եթե ունեն ավել հողամաս, մինչև 300 մետրը տրվում է անվճար, եթե դրանից ավել զավթաց հողամաս ունեն, նույն դրա համար մնացածի համար կադաստրային արժեք է վճարում։ Փաստաթղթերի բացակայության դեպքում, եթե շինությունը կառուցված է 2001 թվականից առաջ, ապա կառավարության որոշման համաձայն մինչև 400 մետր հողատարածքը քաղաքացուն տրվում է անվճար, ամբողջ շինությունն էլ օրինականացվում է։ Սա կարծիքով մեծ ձեռք բերում է, որ հասել են, ասենք, իշխանությունները հնարավորություն տալով մարդկանց, որոնք չունեն գումարների այդ օրինականացումներ անելու համար, ուրեմն իրենց ունեցվածքը գրանցել և փաստացի տերը դառնալ իրենց ունեցվածքի։ Ճարտարապետության և քաղաքաշինության բաժնի կողմից կազմակերպվում են աճուրներ, ընդհանուր օգտագործման հողերի մրցույթներ և այլն։ Աճուրների հայտարարությունները տրվում են խմբագրությունների, էլեկտրոնային թերթերի, հեռուստաընկերությունների, հայտարարությունը տեղադրվում է նաև Վանաձորի քաղաքապետարանի պաշտոնական կայքեջում։ Աճուրից առաջ ավականին հաստատում է մեկնարկային գները։ Տիգրան Պապանյանի հավաստմամբ վերջին մի քանի տարվա ընթացքում, սակայն, աճուրների մոտ 30%-ը չի կայանում հայտերի բացակայության պատճառով։ Նախավերջին աճուրդի ժամանակ, որ ասեցի քաղաքի կենտրոնում բազմաբնակարան շենքի տեղեր, ավականին որոշեց գինը ավելացնել կադաստրային արժեքից մոտ 1.5 անգամ, բայց այդպես էլ հայտել չեղավ, այսինքն աճուրդային հաստատած գնով հայտ չեղավ, ես չեմ կարող ասել գիններ պատճառը թե չէ, համենայն դեպս հետաքրքրվող չեղավ մեկը, որ գասի, եթե թանկա չեմ մասնակցում։ Բաժինը տալիս է շինարարությունների իրականացնելու փոփոխությունների, բնակարանները հասարակական սպասարկման օբյեկտների ձևափոխելու թույլտվություններ, ավարտական փաստագրման ակտեր և այլն։ Բաժնի կողմից դեռևս խնդիր է հանդիսանում տնակային ավանների հարցը։ Քաղաքի բոլոր տնակները քանդվել կամ տեղափոխվել են Լենինգրադյան տնակային ավան, իսկ բուլղարական ավանի տնակների օրինականացման հարցը դատական գործընթացում է։ Այդ դատական պրոցեսը դա վարչական դատան է, որը շատ-շատ ծառաբեռնված է, մեր իրավաբանները զբաղվում են, այս պահին դեռ որևէ արդյունք չունենք, այսինքն նիշ չի կայացել ոչ թե արդյունք չունենք։ Ես հույս ունեմ, որ դատանը կհաստատի այդ ամեն ինչը, հիմնավորված մենք նշել ենք։ Քաղաքաշինության ոլորտում գերմանական GIZ կազմակերպության հետ շուրջ 2 տարվա համագործակցության արդյունքում ստեղծվել է վտանգված հողերի կադաստր։ Այստեղ քարտեզագրվում են վտանգավոր թունավոր հողատարածքները և շինությունները։ Դրա համար մենք պիլոտային ծրագիր իրականացրեցինք, մեզ շատ օգնեցին Բանկավարժական ինստիտուտի ուրեմն կենսաբանության ամբիոնը իրենց կամավորների հետ միասին, մեծ դժվարությամբ իրավունք ձեռք բերեցինք մտնել գործարանի փակ տարածք, այնտեղից նմուշներ վերցնել, հետազոտել, հետազոտությունը իրականացվեց մեր բնապահպանության տեսչության լոռի մարզային վարչության և Երևանի լաբորատորիայի կողմից, և արդյունքները ինչ որ սպասում էին, դա ինձ ավելի պատն էին։ Քաղաքապետարանի բյուջեն հնարավորություն չի տալիս մշակելու թունավորված հողերը, այնինչ կարելի է հիմա անել, դրանց չեզոքացումն է, իր խոսքում նշեց Տիգրան Պապանյանը։ Քանի որ գործարանը լուծարման պրոցեսում է, սնանկության գործընթաց է սկսվել, կփորձենք ուրեմն հետևել, որ այդ շինանյութերը, որոնք այդ թունավորված օբյեկտներում են, դուրս չգան, չօգտագործվեն այլ նպատակների համար, ասենք սննդի արդյունաբերության կամ երեխաների հետ ինչ-որ
շինություն կառուցելու երեխաների համար, այդ հողում, որտեղ թունավորված են, չստեղծվեն բանջարանոցներ եւ այլն եւ այլն։ Գերմանական Լյուդվիգսաֆեն քաղաքի համայնքապետարանի հետ համագործակցության շրջանակներում վերապատրաստվել է բաժնի 5 կադաստրի 3 աշխատակից։ GIZ-ի ներկայացուցիչները նաև Վանաձորի գործընկերներին նվիրել են թունավորված հողերի համալիր տեղեկատվությամբ ծրագիր։ Հաջորդ պիլոտային ծրագիրը, որ մենք ուզում ենք իրականացնել, դա Պոչամբարի լիկվիդացիան է։ Պոչամբարը գտնվում է Տարոն 4 թաղամասի վերևում, ուրեմն քաղաքի վարչական տարածքներից դուրս, բայց այդ Պոչամբարը ապրել է երկրաշարժ։ Ոչ մեկը չի կարող երաշխավորել, որ այնտեղ ճեղքեր չեն առաջացել գետնի տակ, եւ այդ թունավորումները գրունտային ջրերի միջոցով չի տարածվում։ Ավելի վատը ասեմ, մոտ 800 մետր հեռավորության վրա դեպի ներքև, որտեղից այդ ջուրը հոսում է, գտնվում է քաղաքի խմելու ջրի ջրամբարներից մեկը։ Հետազոտությունները իրականացվել են մակերեսային օրեն 20 սանտիմետր խորության վրա, սակայն հնարավոր է փորձանմուշներ վերցնել ավելի խորը մասերից, պատկերը հնարավոր է այլ լինի։ Պոչամբարի տարածքում նաև հարկավոր է ստեղծել ջրահեռացման համակարգ, որպեսզի անձրևաջրերը չլցվեն Պոչամբարի մեջ եւ որպեսզի հնարավոր լինի այն ծածկել հողով։ Եվրոմիության հետ որոշակի պայմանավորվածություն ունենք հայաստանյան գրասենյակի հետ մոտ 50,000 դոլարով, որ կարողանան ծրագիր ճիշտ ներկայացնելու դեպքում օգնեն, բայց դա էլ բավարար չի ամբողջ այդ շերտը ծածկելու համար։ GIZ կազմակերպության հետ համագործակցությունը շարունակվում է մանր և միջին ձեռնարկատիրության զարգացման ուղղությամբ, կատարտադրող, կատվերամշակող կազմակերպությունների և նարինե ապրանքանիշի ձեռնարկության մասնակցությամբ։ Կատի վերամշակման 3 ձեռնարկությունների հետ պայմանավորվածություն կա այցելելու Գերմանիայի Դաշնություն, տեսնելու այնտեղի արտադրությունը, շատ են ուզում և փաթեթավորումը տեսնել, և տեխնոլոգիան տեսնել, ինչ տեխնոլոգիային անում, այդտեղ խնդիրը այն է, որ հնարավոր առանց կոնցենտրատներ ավելացնելու դե օգտագործման ժամկետը հնարավոր լինի երկար պահել փաթեթավորման հաշվին։ Վանաձորի քաղաքապետարանի ճարտարապետության և քաղաքաշինության բաժնի կողմից իրականացվում են այլ գործառույթներ ևս, որոնց կանդրադառնանք մեր հաջորդ թողարկումներում։ Հերմինե Յավերյան, Արայն Ավաքյան, Վանաձորյան օրեր։ Վանաձորում անցեկացվել նաև սպորտային մարմնամարզության պատանիների Հայաստանի Հանրապետության առաջնություն։ Մարզկենտրոնը հյուրընկալել է մարզիկ մարզուհիների Հանրապետության 3 քաղաքներից։ Առաջնության մանրամասները առաջարկվող տեսանյութում են։ Հանրապետության դրոշի բարձրացմամբ Վանաձորի Ալբերտ Ազարյանի անվան համալիր մարզադպրոցում մեկնարկեց հունիսի 29-ից 30-ն անցկացվող սպորտային մարմնամարզության պատանիների Հայաստանի առաջնությունը, որին մասնակցում էին շուրջ 80 մարզիկ մարզուհիներ Երևանից, Էջմիածնից, Գյումրուց ու Վանաձորից։ Բացման առողջությանը ներկային սպորտի վարպետներ, համայնքային իշխանության ներկայացուցիչներ, ծնողներ, ողջույնի խոսքով հանդես եկավ Վանաձորի քաղաքապետ Սամվել Դարփինյանը։ Բոլորին շնորհավորում եմ այսօրվա մրցումների կապակցությամբ, ցանկանում ուժերներին հաղթանալ, իսկ մնացածներին էլ ձեռքբերումներ։ Մարզմարզությունը մի այնպիսի սպորտաձև է, որը բոլոր սպորտաձևերի համար կարողանում է մարզիկներ պատրաստել։ Սիրելի մարզիկներ, ուզում եմ, որ դուք այդ ձեր մարզաձևում կարողանաք ձեռքբերել հաջողություններ, իսկ նրանից հետո ավելացնել ու ուժեղացնել հայկական սպորտի բոլոր բնագավառները։ Մրցումներն անց էին կացվում բազմամարտից, աղջիկները մրցում էին 4 գործիքով, այդ թվում ազատ վարժություն, գերան, զուգափայտ և հենացատ, իսկ տղաները 6-ով՝ ազատ վարժություն, նժույգ, օղակներ, հենացատ, զուգափայտ և պտտաձող։ Մենք ընտրում ենք լավագույններին, որպեսզի ընդգրկենք պատանեկան հավաքականների կազմերում, համալրել այն, հետագա մեր աշխատանքները շարունակելու համար։ Բավականին փոփոխություններ կա, մակարդակը բավականին բարձրացել է, ես կասեի ուրախալի փաստ է նաև, որ Վանաձորի մարզիկներն են արդեն կարողանում պայքարել լավագույն տեղերի համար, դա մեծ ուրախալի փաստ է մեզ համար։ Էջմիածինն է բավականին առաջընթաց արձանագրել,
Շահինյանի մարզադպրոցը։ Աշխարհի Եվրոպայի առաջնությունների Օլիմպիական խաղերի բազմագի չեմպիոն, Հայաստանի մարմնամարզության ֆեդերացիայի նախագահ և առաջնության մրցավար Ալբերտ Ազարյանը նշեց, որ թեկանակական և թևորակական տեսանկյունից առաջընթացը նկատելի է։ Երեք հոգի մասնակցում են Օլիմպիական խաղերին, սա փոքր բան չի, Եվրոպայում 4-5 մեդալ բերեցին։ Սա փոքր բան չի մարմնամարզության համար, այսինքն ղեկավարությունը, կառավարությունը պետք է մեծ ուշադրություն դարձնի մարմնամարզության, մարզադպրոցների և մարզիչների։ Այն, որ մարզիկների որակը բարձրանում է, մարզիչների ու հենց իրենց նվիրումի արդյունքն է, հավելեց Ալբերտ Ազարյանը։ Մարզադպրոցներում անհրաժեշտ գույքի պակաս կա, մի բան, որն առաջնային է սպորտի զարգացման համար։ Սպորտային մարմնամարզության նկատմամբ պատշաճ ուշադրություն է պետք, նշեց Օլիմպիական չեմպիոնը։ Առաջնությունն ենք հասցնում պատանեկան և նայում ենք գործիքները այն ինչ որ պետք է լինի։ Նույնը ասենք մեր Երևանում, իմ մարզադպրոցը նայեք, նույն վիճակն է, միայն Շահինյանի դպրոցը, որ ունի գործիքներ, որոնք որ ասենք ժամանակին նրանք ստացել են, բայց մյուս տեղերը, բոլոր տեղերը որակը չկա և ուշադրությունն էլ չկա, այնպես որ ուզեմ ասեմ, որ ինչքան որ ես հիմա տեսա, ես ուրախ եմ և տեխնիկապես նրանք լավ են կատարում և զարգացել է իրենց կատարած մարզությունները, այնպես որ վաղը մյուս օրը երևի մեծ ուշադրություն դարձնեմ, որ Օլիմպիականում ենք մասնակիցներ պետք է ունենանք, իրանք էլ աշխատել այնպես անեն, որ հասնեն այդ հաջողություններին։ Հաջողությունների հասնելու, աշխարհի ու Եվրոպայի չեմպիոն դառնալու ձգտումով մրցումներին մասնակցում է նաև 8-ամյա Համլետ Մանուկյանը Էջմիածնից։ Համլետն անցել է եզրափակիչ փուլ և պատրաստվում է նվաճել հաղթանակը։ Ուզում եմ դառնամ աշխարհի և Եվրոպայի չեմպիոն։ Պետք է ուժեղ լավանեմ, ձիքանեմ, որ հաղթեմ։ Ապագա ունի, կարծում եմ, ինքը մեր սպորտաձևում, արդեն երևացել, անցյալ տարել ինքը երևացել էր հայկական ասպարեզում, բայց հիմա չկա Հայաստանում մարզիչ, որ չմտածի միջազգային ասպարեզի մասին։ Մարզիչ Հայկ Գևորքյանը հավատում է իր սանի հաջողություններին, այժմ ունի միջազգային մակարդակի մարզիկներ, որոնք, ինչպես ինքն է նշում, մարզվել են վատագույն պայմաններում, միայն թե ցանկությունն է մեծ եղել։ Գործիքներ երբեք չեն եղել, ամեն ինչ ստեղծել ենք զրոյից, մեր ուժերով, դալիշ չի եղել, դալիշներ են կարողացել վերանորոգել, վերականգնել և արդեն 5 ամիս է պարապում ենք նոր դահլիճում, կարողացել ենք պայմանավորվել, վերանորոգել և արդեն կարողանում ենք հանգիստ մեր գործը անել, իսկ մինչև այդ 9 տարի դպրոցի դահլիճում ենք պարապում, որտեղ գործիքները պետք էր դնել, հավաքել, բայց պետք էր, եթե դա չլիներ, չլինի այսօրվա օրը։ Մեր բոլոր նորալի փոքրիկները սկսում են իրենց մուտքը անել դեպի սպորտային մարմնամարզություն։ Աղջիկներ են, փոքրիկներ են, որոնք մասնակցում են առաջի պատանեկան կարգով և երրորդ մեծասակների կարգով։ Մենք ուզում ենք ամեն այս փոքրիկից, որ նա վաղը մյուս օրը մեծանա, շատ ավելի մեծ արդյունքներ ցույց տա սպորտի վարպետի ծրագրով, միջազգային ծրագրով, դրսում կարողանանք անպայման հաղթանակներ ունենանք և հասնենք տղաներին։ Ինչպես ակնկալվում էր, երկորի առաջնությունն անցկացվեց առանց վնասվածքների։ Մրցումների ավարտին մարզիկ մարզուհիները պարգևատրվեցին բազմամարտից և առանձին գործիքների վրավարժություններից։ Յուրաքանչյուր կարգային ծրագրում առաջինից երրորդ տեղեր գրաված մարզիկները պարգևատրվեցին մեդալներով և հավաստագրերով։ Ես շատ լավ եմ մասնակցել ու գրավել եմ առաջին տեղը։ Այսօր ես լավ մասնակցեցի, բոլոր գործիքները լավ արեցի և շնորհակալություն եմ հայտնում մարզչից, որ կարողանում եմ այսքան բան անել։ Հերմինե Յավրյան, Արեն Ավաքյան, Մհեր Տադևոսյան, Վանաձորյան օրեր։ Այսքան այս թողարկման համար, մնացեք խաղաղությամբ և հետևեք մեր եթերային ընթացքին։ Ցտեսություն։